հավաքվել է թիմում, ինչն է պատճառը, անհանգստացնող չին այսպիսի փոփոխություն, արդեն երրորդ ԱԱՀ պետ եւ ոստիկանապետն է փոխվում։ Անհանգստացնող ոչինչ չեմ տեսնում, դա բնական process է։ Վարչապետը նման որոշում է ընդունել, հիմա շուտով կլինի։ Պատճառները հայտնի են։ Ինչո՞ւ է պայմանավորված պաշտոնակությունները, պարոն Պապիկյան։ Պաշտոնակությունները տարբեր են լինում։ Տվյալ փուլում մեր գործընկերների հետագա պաշտոնավարումը մի մասին է գուցե իրենց ցանկության, մի մասին է գուցե վարչապետի որոշմամբ, այլևս նպատակահարմար չի համարվել։ Պատճառները տարբեր են, ես հիմա ոչինչ նշել չեմ ուզում, վարչապետ առաջիկայում ասելիք կունենա նաև խոսի մանրամասների մասին։ Պապիկյան, խոսակցությունը, խոսակցության միստ կամ համբավության, ինչ-որ ֆորմատով քննարկվել է, եթե հաշվառնենք այն, որ երկուսը իրավապահ կառույցների ղեկավարներ են, գուցե նրանց հեռացնելու պատճառը այն էր, որ այս համավարակի փուլում դժվարություններ կային, կա նման ինչ-որ բախած։ Կառավարման պետական համակարգը մշտապես ձգտում է ավելի արդյունավետ լինելու։ Մենք մեր գործողությունները միտված են այդ համակարգերը ավելի արդյունավետ դարձնելու։ Դե ոստիկանապետը նշանակվեց հենց համավարակի, այսինքն ինքը ԺՊ-ը նշանակվեց այն փուլում, երբ որ արդեն կորոնավիրուսի տակ այլ մանրամասնություններ, քան արդյունավետությունը բարձրացնելու ցանկությունն է, ես նշել չեմ կարող։ Կոնկրետ դժգոհություններ չկան, չի քննարկվել թիմում։ Ոչ, կոնկրետ դժգոհությունների մասին հիմա խոսք չեմ կարող։ Վարչության նիստում նոր պաշտոնակությունների փոփոխում են այսքան արագ, մասնավորապես ԱԱՀ ղեկավարի դեպքում եւ մեծ ինֆորմացիայի կրող է անձնադառնում եւ կարճ ժամանակած պաշտոնակի արվում։ Դա ավտանգ չի։ Այսինքն հարատեվ պաշտոնավորում ենք ակնկալում նույն իմ պաշտոնը եւ ցանկացած պաշտոն զբաղեցնող յուրաքանչյուր պաշտոնյա այսօր կարող է պաշտոնավորել վաղը ավելի արդյունավետ պաշտոնավարող տեխնատու կունենան կլիք էինք պաշտոնավարի մասին։ Ես չեմ կարծում, որ այդպես է։ Հարգելի գործընկերներ, հիմա խոսում ենք մի որոշման մասին, որի լիազորությունները պատկանում է Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Ես նշեցի այնքանով, ինչքանով իրավասու եմ։ Շնորհակալ եմ։ Արդյոք առաջիկայում սպասվում են նոր պաշտոնակություններ։ Օտարաստային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունում փոփոխությունների մասին կարող եմ խոսել, այլ փոփոխությունների մասին որը փոփոխություն միակ է կարելի կարող։ Այո, շտաբի ղեկավարն է, ճիշտ է, հիմա հետաձգման փուլում է գծում, բայց ձեր շատ գործընկերներ հանրակրվեն հետաձգելու մասին են խոսում, դուք ինքներդ որ տարբերակի կողմնակից եք, ինչպես եք պատկերացնում, հա, խնդրի հետ։ Ես համավարակը արդյունավետ հաղթահարելու կողմնակիցն եմ։ Եվ եթե ինչ ժամկետներն են ձեզ արդյունավետ, որ դեպքում է հնարավոր հանրակրվեն կազմակերպել, որ դեպքում այլ ճանապարհ է։ Գիտեք, չեմ ուզի անշնորհակալ գուշակություններ անեմ, որովհետև տվյալ պայմանում թե ինչ է կատարվելու առաջիկայում նաև ամբողջ աշխարհում համավարակի հետագա զարգացման մասով, որը մեկը չգիտի։ Սա մի փուլ է, որի մեջ մարդկությունը հայտնվել է եւ յուրաքանչյուրը, յուրաքանչյուր երկիր փորձում է ավելի արդյունավետ լինել դրա հաղթահարման ուղղությամբ։ Հիմա մեր կառավարությունը նույնպես ամեն ինչ անում է, որպեսզի կարողանանք ավելի արդյունավետ դարձնել պայքարը։ Օրինակ մեկ տարի հետո հանրակրվեն անցկացնելը ձեզ համար խնդիր առաջացնում է։ Ինձ համար որևէ խնդիր չի առաջացնում հանրության ձայնը լսելը։ Հիմա մենք կունենանք այդ անհրաժեշտությունը մի տարի հետո, թե չենք ունենա, դա ցույց կտա կյանքը, որովհետև տարբեր ճանապարհներ կան, իրավական տարբեր փուլեր կան, որը կարող է առկա խնդիրը լուծել։ Պարոն Պապիկյան, նախորդ շաբաթվա վերջին Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդը հայտարարեց կառավարություն 100% փոփոխության անհրաժեշտության մասին, ըստ էության նաև վարչապետի հրաժարական էր, եթե ասում է 100%, եւ ասաց, որ պատրաստ է ցանկացած քաղաքական ուժի հետ սկսել քննարկումներ, այսպես ինչ-որ ընդդիմադիր դեպքերը կարծես թե ձևավորվում, եւ կուսակցությունից նաեւ նշել էին, որ կան արդեն նման հանդիպումներ, չեն հստակեցում թե ու՞մ եք, եւ այն իշխանությունը ինչպես եք նախ գնահատում Գարիկ Ծառուկյանի այս որոշումը, եւ ընդհանուր առմամբ ընդդիմադիր որևէ դեպքերի ձևավորումը ինչու մտահոգությունների, անհանգստությունների տեղ տալիս է ձեզ մոտ ու լապսկացնում։ Առողջ ընդդիմության գոյությունը յուրաքանչյուր կառավարության որակյալ աշխատանքի գրավականը կարող է լինել, որովհետև առողջ քննադատությունը կարող է բերել պետության համար դրական փոփոխությունների եւ արդյունքների։ Եվ նորմալ է, որ երկրում եթե կա իշխանություն, ապա պետք է լինի նաեւ ընդդիմություն, թե ինչ նպատակներով է
Բարգավաճ Հայաստան կուսակցությունը կամ Գագիկ Ծառուկյանը նման կոնսոլիդացիայի կոչ անում կամ միավորման ինչ ակնկալիքներ ունի, դա իհարկե իրենց խնդիրն է, նաև Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահը կարծում եմ, եթե մի օր կառավարություն ձևավորի, այն ժամանակ թողոսի կառավարության 100% հրաժարականի մասին, որովհետև դա իր լիազորությունների դիտում չէ, իսկ որպես քաղաքական հայտարարություն յուրաքանչյուր քաղաքական ուժի ղեկավար ունի իրավունք խոսել իր պատկերացումների, ակնկալիքների, երբ ասել է, որ 100%-ով պետք է փոխել։ Ես հասկանում եմ, որ պարոն Գագիկ Ծառուկյանը նման հայտարարությամբ եւ հայտով է հանդես գալիս ու գործող կառավարության ըստ էության անվստահության հայտ է ներկայացնում, բայց դա չի ենթադրվում, որ դա իրականություն է։ Նորից եմ կրկնում, դա Բարգավաճ Հայաստան կուսակցության խնդիրն է ու անձամբ Գագիկ Ծառուկյանի խնդիրն է։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները 2018 թվականին իրենց վստահության քվեն են տվել մեր քաղաքական ուժին եւ մենք պաշտոնավարելու ենք Հայաստանի Հանրապետության շահին մեր քաղաքացու։ Իսկ գնահատական դիպուրի ինչ որ նպատակ տեսնում եք, ինչ որ ուրիշ տողատակ տեսնում եք իր գնահատական։ Գիտեք, չեմ ուզում խոսել տողատակերի մասին, յուրաքանչյուրի խոսքի մեջ էլ կարելի է տողատակ փնտրել։ Եթե տողատակեր կան, ապա կարող եմ ասել, որ դա հիասթափեցնող է լինելու թե իր, թե իրեն սпасող ու արդեն տարբեր անկյուններում որևէ կերպ արձագանքող կամ համավարակի շրջանում, երբ երկիրը գտնվում է բավականին կարևոր ու ծանր փուլում, որովհետև ըստ էության սա արտակարգ դրության պայմաններում տարբեր քաղաքական ուժերի կողմից փոխանակ Հայաստանի Հանրապետության քաղաքացուն օգնելու, իշխանությանը ապավեն լինելու, այլ առիթ օգտագործելու ու տարբեր մերկապարանոց մեղադրանքներ, այդ թվում նաև տարբեր մեղքեր իշխանության վզին փաթաթելու միտում է, ինչը որակում եմ, որ ոչ միայն դա վատ է, այլև տարբեր քաղաքական գործիչների, տարբեր տրամաչափի քաղաքական գործիչների մասին է խոսքը, արված հայտարարությունները ըստ էության Հայաստանի քաղաքացու և պետականության դեմ են։ Իսկ հնարավոր է որևէ կերպ այդ բևեռեցումը սասանել իշխանության դիրքերին, չէ՞ կարծում, որովհետև մի ուժի մասին չի խոսքը, մի քանի ուժերի հնարավոր միավորման մասին է խոսքը։ Գիտեք, մենք որևէ խնդիր չենք տեսնում, դա քաղաքական զորական պրոցես է ու տարբեր քաղաքական ուժեր երբեմն միավորվում են, երբեմն անջատվում են։ Չէ, իշխանության դիրքերի կամ իշխանության իշխանությունը որևէ մտահոգություն չունի, իշխանության դիրքերը ամուր են, քանզի իշխանությունը ձևավորվել է ազատ արդար ընտրությունների արդյունքում, ժողովրդի քվեով, ցանկությամբ ու համաձայնությամբ, ու որևէ քաղաքական միավոր կամ քաղաքական գործիչ, եթե Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը հակասող քայլեր փորձի կատարել, դպաստ ժողովի, որ դուք մսխել եք այդ վստահությունը, որ դե դա իրենց ասած, դա իրենց ցանկությունն ու իրենց արտահայտածն է, մենք չենք կիսում, դա, որովհետև Հայաստանի Հանրապետությունը 2019 թվականին տնտեսական բավականին բարձր ցուցանիշ է ցույց տվել, ընդհանրացիկ համավարակը ոչ միայն Հայաստանի Հանրապետության համար է, այլ ամբողջ աշխարհում է, դա, ու բնականաբար ես վստահ եմ, որ մենք ոչ միայն դա հաղթահարելու ենք, այլև համավարակից հետո կանդրադառնանք շատ հարցերի, որովհետև մեր մտահոգությունը այսօր համավարակի հաղթահարումն է եւ մեր քաղաքացիների առողջությունն է։ Իսկ եթե որևէ մեկը դրա մեջ փնտրում է, որպեսզի կարողանա որևէ կերպ ձեռքերը տակացնել, ես պարզապես ցավում եմ այդ մարդկանց համար, որովհետև դա հարիս չէ պետական գործչին ու Հայաստանի Հանրապետության քաղաքական որևէ ուժի։ Քննարկմանը, քննադատությանը պատրաստ էիք, Ծառուկյանի քննադատությունը առողջ էր։ Ծառուկյանի քննադատությունը վերաբերում է Հայաստանի Հանրապետության կառավարության 100% փոփոխությանը, ըստ էության դա մի անսպասելի պորտկում է, բայց միևնույն ժամանակ փաստ է, որ դա ունի որոշակի պատճառներ, որովհետև ակնհայտ է, որ տարբեր հարցեր կան, այդ թվում նաև տարբեր քրեական գործեր, որոնք գուցե մտահոգում են մեր գործընկերներին եւ ակտիվացման ու կոնսոլիդացիայի չեն բացառում։ Մենք խոսում ենք մարդկանց մասին, ովքեր տարիներ շարունակ հսկայական կարողություններ եւ գույք են կուտակել,
Եվ գիտեք նաև, որ ազգային ժողովը հավանության է արժանացրել ապօրինի գույքի, ապօրինի հարստացման մասին օրենքը, եւ առաջիկայում այն ուժի մեջ է մտնելու։ Ես ուղղակի համբերություն եմ մաղթում մեր գործընկերներին եւ ուզում եմ, որ իրենք հետեւողականորեն փորձեն ապացուցել, թե ինչպես են կուտակել այդ հարստությունը եւ արդյոք դրանք օրինական են, թե ոչ։ Շնորհակալ եմ։ Գարիկ Ծառուկյանը հիմա սեփականատերը, թե օլիգարխ։ Գարիկ Ծառուկյանը չի կարող լինել օլիգարխ, որովհետեւ փող կապակցված չէ իշխանության հետ։ Գարիկ Ծառուկյանի օլիգարխ լինելու եւ սեփականատեր լինելու այդ հարցը, որ անդադար հնչում է, մեծապես կապված է այդ տերմինի բացման հետ։ Այսինքն, անձը ու իր կարողությունները չեն փոխվել, սակայն օլիգարխիկ համակարգի փոխկապակցվածությունը իշխանության հետ այլևս գոյություն չունի։ Գուցե դա է պատճառը, որ մեր գործընկերները մտահոգված են, որովհետև չեն կարողանում ինչ-որ կոմպրոմիսներ գտնել իշխանության հետ։ Շնորհակալ եմ։